Հայկական կողմը Ադրբեջանին առաջարկել է խաղաղության պայմանագիրը նախաստորագրել մինչև Բաքվում անցկացվելիք COP29 համաժողովը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում կազմակերպված առաջնորդություն հանուն խաղաղության խորագրով քննարկմանն է, այս մասին հայտարարել Հայաստանի վարչապետը։ Օգոստոսի վերջին մամուլի ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրել էր հայկական կողմի առաջարկի մասին առանց ժամկետներ նշելու։ Today's discussion, քանի որ այսօրվա քննարկման թեման առաջնորդություն հանուն խաղաղությանը, ես ուզում եմ հայտնել իմ համոզմունքը, որ խաղաղությունը պահանջում է առաջնորդություն եւ անկեղծ քաղաքական քաջություն։ Ես եւ իմ գլխավորած կառավարությունը հանձնարու ենք մեր տարածաշրջանում հակամարտության էջը փակելուն եւ ներկա դինամիկան փոխակերպելու համագործակցության, հանուն բարգավաճման, կայունության եւ խաղաղության։ Հայաստանը պատրաստ է խաղաղության պայմանագրի ստորագրել Ադրբեջանի հետ։ Հայկական կողմն առաջարկել է ստորագրել խաղաղության պայմանագրի արդեն համաձայնեցված հոդվածները մինչև Բաքվում կայանալիք COP29-ը, այդպիսով ստեղծելով խթանող միջավայր խաղաղ գործընթացն առաջ մղելու համար։